Վերջի մի քանի տեսանյութերից հետո չափազանց շատ էր։ Հորդորները, ինձ կոչերը, խնդրում եմ բացատրեք, որ մարքեթինգը դա գովազդ չի, գովազդը դա մարքեթինգ չի։ Ես իհարկե դեմ չեմ այդ տենց բաները բացատրելուն։ Ուզում եմ մի բան հաշվի առնենք, մանավանդ մասնագիտական, նեղ մասնագիտական մարքեթինգային շրջանակները։ Ժողովուրդ ջան, պարզ մարդկային լեզվով խոսացեք բիզնեսի սեփականատերերի հետ։ Մի ակնկալեք, որ իրանք լինելու են մարքետոլոգներ, իրանք տիրապետելու են բոլոր տերմիններին։ Մարդիկ եթե այդ ամեն ինչին տիրապետեին ու իմանային, իրանք մարքետոլոգների կարիք չէին ունենա բացարձակապես։ Ու մի նեղվեք նրանից, որ իրանք այդ ամեն ինչը չգիտեն։ Նվազեցրեք ձեր ակնկալիքները ու երջանիկ եղեք։ Ոնց որ խոհանոցի դեպքում չի կարա շեֆ խոհարարի ունակություններ ունենա սեփականատերը, տերմինոլոգիային տիրապետի ու այդ սաղ առանձնահատկությունները խոհարարական աշխատանքի իմանա։ Սեփականատիրոջ, տնօրենի, հիմնադրի գործը այդ ամեն ինչը իրար հետ կպցնելն է, այդ մարդկանց իրար հետ աշխատացնելն։ Եթե բոլոր սեփականատերը դառնան թույն մարքետոլոգներ, տենց չի լինի, էլի։ Մարքետոլոգները գործ չեն ունենա։